Սուրբ Սարգսի տոնից հետո էլ դեռ շարունակվում են տոնին նվիրված ձեռնարկները մայրաքաղաքում։ Երևանի Փանոս Թերլեմեսյանի անվան գեղարվեստի պետական քոլեջում ցուցահանդես մրցույթին մասնակցեցին գեղանկարչության, գրաֆիկայի, համակարգչային դիզայնի և դեկորատիվ կիրառական արվեստի բաժինների 60 ուսանողներ։ Արարատյան հայրապետական թեմը մրցույթի մասին հայտարարել էր ամիսներ առաջ, եւս 3 ստեղծագործական բուհեր միացել են ձեռնարկին և իրենց հարկերի տակ կկազմակերպեն նման ցուցադրություններ։ Սա առաջին հերթին քարոշչական նաև նպատակ և կրթական, հոգևոր իմաստով կրթական նպատակ ունի, որից հետո ուսանողներին առաջարկվում է, որ այն գիտելիքները կամ այն զգացումները, որ ունեցան այս գիտելիքները ձեռք բերելու արդյունքում, ինչ-որ կերպ փորձեն ստեղծագործաբար ներկայացնել, վերածել կտավի, վերածել մշակույթի արժեքի։ Այսպիսի ցուցահանդեսը պետք է խորահայաց լրության մեջ դիտել։ Այս պատկերներում հեղինակների հոգիներն են արտացոլված, ներկայացված աշխատանքների մասին ասաց Արարատյան հայրապետական թեմի առաջնորդական փոխանորդը։ Ցուցահանդեսի բացմանը ներկա էր նաև Հայաստանի Հանրապետության նախագահի տիկին Ռիտա Սարգսյանը։ Ստեղծագործական ուսումնական հաստատության ղեկավար Աննա Մնացականյանը նկատեց, որ 90-ականների սկզբից իրենց ուսումնական ծրագրում ներառել են մանրանկարչություն առարկան և նոր թարմ գիծ են տեսնում երիտասարդների մանրանկարներում և հոգևոր թեմաներով ստեղծագործություններում։ Նոր սերունդը անշուշտ ստանում է ժառանգություն, արժե համակարգի, բայց ինքը նաև վերարտադրում է և նոր ժամանակի մեջ, նոր պայմաններում ինքը իր խոսքն է ասում և մենք պիտի պատրաստ լինենք այդ խոսքը լսել։ Փանոս Թերլեմեզյանի անվան ուսումնարանը հիմնադրման օրից անդուլ դարբնոց է եղել երիտասարդ նկարիչների համար։ Մեր ժամանակակից բոլոր նկարիչները այս կամ այն կերպ առնչվել են դպրոցի հետ։ Այսօր նրանցից շատերը դասավանդում են հարազատ կրթօջախում և մեծ դժվարությամբ փորձում 60 աշխատանքների մեջ առանձնացնել 4 ամենաարժանինները։ Գլխավոր մրցանակին արժանացավ գեղանկարչության բաժնի ուսանող Արմինե Արշակյանը։ Մրցանակային տեղեր զբաղեցրին դիզայներական բաժնի ուսանողներ Անի Պողոսյանը, Ռիփսիմե Կարապետյանը և գեղանկարչության բաժնից Գայանե Ավետիսյանը։ Բնականաբար փորձում ես ավելի շատ ինֆորմացվել, ավելին քաղել, իմանալ, որպեսզի կարողանաս մաքսիմալ ներկայանալի լինել։ Փորձել եմ կոնտուրներով և կոլաժային ինչ-որ պրինտերով իմպրովիզանել, որը սովորել եմ այսքան տարվա ընթացքում։ Ուսանողներն իրենց կուրսերի ղեկավարների աջակցությամբ տարբեր տեսանկյուններից են անդրադարձել առաջարկված թեմային։ Շատ էին նաև հայտնի մանրանկարների կրկնօրինակումները։ Դրամական մրցանակների կարժանանան Արարատյան հայրապետական թեմի կողմից այն աշխատանքները, որոնք հենց առնչություն ունեն կոնկրետ Սուրբ Սարգիս տոնի հետ։ Ցուցահանդեսի 60 մասնակիցներն էլ Նավասարդ Սրբազանի կողմից պարգևատրվեցին շնորհակալագրերով։ Առաջիկայում կբացվի ևս 3 ցուցահանդես նվիրված Սուրբ Սարգսի տոնին։ Լիանա Չիչակյան, Վրամ Խանամիրյան, Եկեղեցական կյանք։